Ադրբեջանի նախագահ Ալիևը շնորհակալություն է հայտնել թուրքական պետությունների ղեկավարներին Շուշին թուրքական աշխարհի մշակութային մայրաքաղաք քրչակելու համար։ Նա ասել է, որ թուրքական պետությունների հետ հարաբերությունների ամրապնդումը Ադրբեջանի արտաքին քաղաքականության գլխավոր առաջնահերթություններից է։ Ֆրսետտեն իստիֆադա էդերեկ Շուշա շահրինին Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում ձեզ, որ աջակցեցիք Շուշի քաղաքը 2023 թվականին թուրքական աշխարհի մշակութային մայրաքաղաք քրչակել։ Մեր հարաբերությունների հիմքում են մեր էթնիկ եւ մշակութային արմատները, լեզուն եւ մեր ընդհանուր անցյալը։ Մեր պետությունները հաջողությամբ զարգանում են։ Այսօր մեր կազմակերպությունը մեծ քաղաքական կշիռ ու ազդեցություն ունի միջազգային մակարդակով։